Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկա է գտնվել Երևանում նոր 250 մեգավատ հզորությամբ գազային վառելիքով համակցված ցիկլով էլեկտրակայանի կառուցման շինարարական փուլի մեկնարկի հանդիսավոր արարողությանը։ Ծրագիրն իրականացնում է իտալական Ռենկո ընկերությունը։ Ծրագրի իրականացման նպատակով նախատեսվում է ներդնել շուրջ 250 միլիոն ԱՄՆ դոլար։ Ներդրումային ծրագրում ներգրաված են իտալական պետական Սիմեստ և գերմանական Սիմենս ընկերությունները, ինչպես նաև միջազգային ֆինանսական կազմակերպություններ։ Վարչապետին տեղեկացվել է, որ շինարարության փուլում կներգրավվի 1000-ից 1200 մարդ, 250-ից 300 000 դրամ միջին աշխատավարձով, իսկ շահագործման ընթացքում կստեղծվի շուրջ 230 աշխատատեղ։ Ռենկո ընկերության հայաստանյան գրասենյակի տնօրեն Սիմոնա Ջովանինին լրագրողների հետ զրույցում ասաց, որ առաջին աշխատանքներն այս նախագծի իրականացման ուղղությամբ սկսել են 2016 թվականին։ Սա մեր ամենամեծ նախագիծն է Հայաստանում և ամենառազմավարական նախագիծն է Հայաստանում, և ասեմ, որ սա մեր ամենամեծ ներդրումն է լինելու Հայաստանում, չնայած ասեցի, որ մենք արդեն 20 տարի է, որ մեր գործունեությունը ծավալում ենք Հայաստանում, բայց սա վերջը չի լինելու, մենք նախատեսում ենք նաև ավելի մեծ ծրագրեր իրականացնել Հայաստանում առաջիկա 30-40 տարիների ընթացքում։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Գարեգին Բաղրամյանը, խոսելով նոր կառուցվող էլեկտրակայանի մասին, ասաց, որ այն կառուցվում է Հրազդանի ջեկին փոխարինելու համար։ Խոսքը գնում է ոչ թե Հրազդանի 5-րդ բլոկի, այլ Հրազդանի ջեկի մասին, որն արդեն բավականին 5 կայան է, շատ ցածր օգտակար գործողության գործակցով։ Շուրջ 4 դրամ ինքը իրանով ավելի էժան է լինելու, որը ընդհանուր սպառողների վրա, եթե տարածենք, 1-ից 1.5 դրամ սակագնի նվազեցում կբերի իր մտնելու գործոնը այս կայանը։ Կայանի օգտակար գործողության գործակիցը նախատեսվում է հասցնել 53%-ի։ Ջերմաէլեկտրակայանների արտադրած էլեկտրաէներգիայի գնի հետ համեմատած նոր կայանի էլեկտրաէներգիայի արժեքը կլինի ավելի ցածր՝ 27.4 դրամ 1 կիլովատ ժամի համար։